ասել այս օրվա խորհրդի հետ կապված մեր մայիսյան հաղթանակների, մայիսյան եռատոն։ Բարև ձեզ։ Նախ մեր հայ ժողովրդին ողջունում եմ, շնորհավորում եմ։ Ցավոք սրտի մենք ունենք նման իրականություն, որտեղ մեզնից խլել են եռատոնը, խլել են այն մասով, որ ներկայումս մենք ունենք մի ծաղրածու, ով գնացել է Կարմիր գորգի վրայով քայլում է ու ներկայացնում է Հայաստանի Հանրապետությունը, բայց մենք փառքով ու պսակով ունեցել ենք այնպիսի հաղթանակներ հայրենական պատերազմում, արցախյան մեր պատերազմները ու վերջի վերջո այն իրականությունը, որի մեջ որ ապրում ենք, մեզ ստիպում է, որ մենք նորից պատվով դուրս գանք այս իրավիճակից, կերտենք նոր հաղթանակներ։ Հաղթանակներ կերտելու համար նախ մեզ պետք է իշխանափոխություն եւ բնականաբար նոր հաղթանակներ կերտելու համար մենք ունենանք բազմաթիվ հնարավորություններ, հաշվի առնելով այն ներկայիս իրականությունը ու նախորդ պայքարները, որոնք եղել են ու պսակվել են հաջողությամբ, մենք ունենք եւս մեկ եւ ավելի հնարավորություններ, որպեսզի մենք եւ Արցախ վերադառնանք եւ վերջի վերջո մեր պապերը հանգիստ ննջեն, իմանալով, որ իրենց թոռները ու ծոռները պայքարում են, իրենց գործը շարունակում են։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ մեր հայ ժողովրդին եւ պայքարի կոչ եմ անում, որովհետեւ մեզ այսօր ամենաառաջնայինը պետք է պայքարել, պայքարել ու պայքարել։ Շնորհակալ եմ։